Ce căruță? E cafet, Ciciu. Ciciu cafet, ha? Ha? Dar să vină nec. Ciciu e sutum. Isca can Ciciu, ha? Pe cafet. Cafet. Ha? Բայց իսկ ական դիեր պայմեր ու թենք ես։ Նրանք ճոխտակներ։ Բայ զույք եք, հա։ Այս կանունները սկսեն քեզանից։ Իմնա իրա արս։ Իմ անունս արսենա։ Ի՞նչ տարեկան է։ Անունը։ Արս վեց։ Անն արսենա։ Հաճո՞ւ վեց չի, 4-ը։ 4 ես։ Դու քանի տարեկան ես, դու ելես։ Բայց աշգանունները չի գիտեմ։ Պաստորեն Արսեն, Արսեն, Արմեն, դու ես մեծը։ Ինչ եք անում ամեն օր միասին։ Խաղալիք։ Ինչ խաղեր եք խաղում։ Խաղալիքներ։ Յուղուկյանի։ Այդ ո՞րն է։ Յուղուկյանին ո՞րն է։ Մենի է կոտու մոտիկ։ Մենի կստեղ հակումա մեկ լել գողլան։ Հան ճուպի կոտու մոտիկ։ Իսկ էլի ունեք էստեղ ընկերներ, թե բոլորը։ Իրանք էլ են ստեղ, ես ձեր բակի շումի։ Իրանք են ապոշտ են։ Հա, ձեր հայրիկները հիմա են տեղ են, հա դիրքեր են։ Կարոտել եք։ Ալբերտան ասել։ Կարոտել եք։ Ձեր դեդոն։ Իսկ մանկապարտեզ գնում էիք։ Չէ, ուրախ գնալիս եմ եղել, բայց ես չեմ գնալիս, որտեղ ես մեծ եմ։ Պատրաստվում ես դպրոց գնալ շուտով։ Որ մեզ կարդամ գնալ։ Այսքան մյուս տարի կգնաս դպրոց արդեն։ Հնարավորություն կարողանում եք ընթացքում դրսում լինել, թե պարբերաբար պետք է լինել տան։ Ո՞ն է լինում եք պատվալում խաղում։ Պատվալում եք։ Ընտեղ ունեք խաղալիքներ։ Հա, բայց երակամներ, բարձացնում դու հաղթելու ենք, չէ Արսեն։ Իսկ դեք մի մազենի կուտոյի։ Հիմա պետք է արդեն բարձրանաք վերև, որպեսզի հացնեք, չէ։ Thank you.